Զեյնալյանն էր ասում 2026-ին իշխանություն չեք լինի։ Ես կարծում եմ, սա փաստում է մի բան, որ Հայաստանում ժողովրդավարությունը իսկապես արմատանում եւ իրողություն է դառնում անշրջելի։ Այո, միանշանակ ցանկացած ընտրական process-ից հետո մասնակիցները վերլուծում են իրենց արդյունքները։ Ըստ էության ձայների առումով մենք ավելի շատ ունենք ձայն հավաքած 21 թվականի համեմատությամբ, բայց սա մեզ իհարկե չի գոհացնում արդյունքները եւ վստահաբար քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մանրամասն վերլուծելով ընթացքը արդյունքները որոշակի հետևություններ անելով կպատրաստվի հաջորդ ընտրություններին։ Բայց կիսում եք տեսակետը որ տեսակետը, որ 2026-ին իշխանություն է փոխվել Հայաստանում։ Չէ, չեմ կիսում։ Ինչն է ձեզ վստահեցնում, հատկապես արդյունքները, որոնք, ինչպես դուք եք ասում, գոհացնող չեն, հետևություններ անել պետք է եւ այլն։ Ուրեմն վստահեցնում է այն, որ մեր կառավարությունը իրագործում է տված խոստումները եւ մեր քաղաքացիների կյանքը դեպի բարելավում է տանում եւ միանշանակ հավակնում է 26 թվականին եւս իշխանության գալ։ Տիկին Ավանեսյան, Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում տնօրեն նախատեսվում թե ոչ եւ ինչու է խոսում ասում Արսեն Պետրոսյանի համար է դուրս գա։ Ոչ միայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, այլ նաև մի քանի այլ բժշկական կենտրոններում առաջիկայում այո տնօրենի փոփոխություն է լինելու եւ կարծում եմ սա նորմալ ընթացք է, տնօրենների փոփոխությունը եւս մեր ընթացի գործունեության մի մասն է։ Երկուսի մասով էլ երեք էլ մենք գտնվում էինք Վանարջանի անվան ուրցքաբանության կենտրոնում, կարծում եմ շատ մեծ ներդրում են ունեցել այս երկու խոշոր կենտրոնների ղեկավարությունը եւ թիմերը ձևավորելու իսկապես լրիվ նոր մշակույթով, ստանդարտով, ենթակառուցվածքներով, ծառայություններով բժշկական կենտրոններ, կարծում եմ եկել է ժամանակը արդեն հաջորդ էտապներին անցնելու, զարգացման նոր ուղիներ գնալու։ Նարեկ Զեյնալյանը նշանակվել է Լուսավորիչի տնօրեն։ Այո, պարոն Զեյնալյանի թեկնածությունը քննարկվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Դա նախարարի որոշման տիրույթ։ Այո։ Իսկ այլ տեխնացիաներ բացի պարոն Զեյնալյանի Դե չեմ կարող ինչի տեխնացու։ Ես նշեցի, որ մի քանի կենտրոններում են փոխվելու եւ ասեցի այո, պարոն Զեյնալյանը մեր տեխնացուն է։ Տիկին Ավանեսյան նաև կրկին ակտիվացնեն այն քննարկումները, որ դուք հրաժարական եք ներկայացնելու, Հա, այս շաբաթ չեմ նկատել։ Կգա այդ օր, ամեն օր որ գրեք, մի օրը ճիշտ դուրս կգա։ Ձեր թույլտվությամբ ես մի հարցով եմ էլի, անկեղծ ասած ինձ շատ հետաքրքրում է մեր առողջապահության նախարարը, մեր ռազմագերիների ձեթի ենթարկելու խոշտանգման մասով ինչ տեղեկություններ ունի, ինչ վիճակում են նրանք հիմա գտնվում, ունեք տեղեկություններ։ Մենք հանդիսանալով կառավարության մասը եւ իհարկե նաեւ առողջական մասով միանշանակ ուրեմն մեր գործառույթների եւ մեր հնարավոր աշխատանքային խողովակների միջոցով ուրեմն անում ենք մեր հնարավոր անելիքները, այսքանը կարող եմ ասել։ Չէ, չեմ կարող մանրամասնել։ Չեք մանրամասնում, հանրությունը ուզում է իմանալ Տիկին Ավանեսյան։ Հասկանում եմ, բայց թե վարչապետը, թե արտաքին գործերի նախարարը այս մասով ազգային ժողովում եւ ամեն պատե առիթին տալիս են հնարավոր չվնասող, ընդգրկուն պատասխաններ։ Այդքանով պիտի բավարարվենք։ Հանրությունն ասում է մեր երկրի առողջապահության նախարարը գնում է ֆուտբոլ նայելու, վարչապետի հետ գնում է լենտը կտրելու, բայց ըստ էության մեր գերիների հետ կապված որևէ գործ ունքալ չի անում, գնա համապատասխան, չգիտեմ, այսպես երկրի ներկայացուցիչների հետ հանդիպի, որևէ խոսք ասի, քայլեր տեսնենք, հասկանանք, որ մեր երկրի առողջապահության նախարարը իսկապես մտահոգված է մեր գերիների առողջական վիճակով, ի վերջո նրանց խոշտանգում է նրանց կյանքի վտանգից։ Ուրեմն առողջապահության նախարարը անում է հնարավորինս առողջապահական համակարգը բարեփոխելու եւ ապահովելու մեր քաղաքացիների համար պատշաճ պայմաններ եւ մեծ արդյունքներ ունենք եւ այդ լենտը կտրելն է դրա արդյունքներից մեկն է եւ անում է իր լիազորությունների մեջ ամեն ինչ ապահովելու մեր քաղաքացիների այլ երկրներում գտնվելու հանգամանքով ձեր նշած խնդիրներին հասցեագրելու։
Տիկին Ավանեսյան, դուք վերջին անգամ ազգային ժողովում եք Անետ Կորածների ծնողների հետ հանդիպմանը եւ այնտեղ բավականին լարված մթնոլորտ էր, ընդ որում ծնողները Գեգամ Նազարյանին ազգային ժողովի պատգամավորին հաթաթայ են տալի, որ այլևս չկրկնեն այն արտահայտությունը, որ իրենց երեխաներին չպետք մահացածների մեջ պետք է փնտրել։ Նրանք պնդում են, որ պետք է մեր երեխաներին գտնել ողջերի մեջ, փնտրել ողջերի մեջ։ Այս միջադեպի հետ կապված կցանկանայի ձեր գնահատական որպես առողջապահության, դուք այնտեղ ներկա եք, ինչ մթնոլորտ էր, ինչից սկսվեց ամեն ինչ։ Ընդհանուր առմամբ պատկերացնում եք, որ այո, հուզիչ եւ չի կարող այլ մթնոլորտ լինել մեր անհետ կորածների, զոհվածների հետ կապված հարցերի քննարկումները։ Ես կարծում եմ, որ ուրեմն պարոն Նազարյանը իրավունք ուներ արտահայտելու իր տեսանկյունը եւ խոսելու թեմայից առանձնահատուկ կերպով, հասկանալով, որ նրա որդին եւս զոհվել է, բայց հասկանալով նաեւ մեր էմոցիոնալ այսպես շատ զգայուն վիճակը այս թեմաներով, այո, կարող է ուրեմն նրա կողմից հնչեցված ձևակերպումները վիրավորական հնչեցին այլ ծնողների համար, բայց բոլորս է պիտի զսպվածություն նաև դրսևորենք նորից անընդհատ այս թեման այսպես չբորբոքելու համար։ Այո, մարդիկ երբ որ էմոցիոնալ են, կարող են նաև սուր ընկալել թե ասվածը, թե լսածը։ Իսկ ներողություն, դուք անձամբ այդ օրը ելույթ ունեցաք, ձեր կատարած աշխատանքը ներկայացրեցիք ծնողներին։ Այո, ես ունեցա զեկույց եւ իհարկե հարցերին պատասխանեցի։ Իսկ ինչ կասեք ծնողները եւ 7.5 ժամ քննարկումից հետո եւ դուրս եկան նիստերի դահլիճից, անձամբ ես հարցեր եմ ուղղել հարգելի ծնողներ, երկրորդ հանդիպումն է, ինչ գնահատական կտակ այն հանդիպմանը, որ արդեն 7.5 ժամ քննարկում էր տեղ ունեցում, իրենք մեկ գնահատական հնչեցին՝ փնթի եւ ջուր ծեծոցի էր, որևէ այլ բանի պատասխան իրենք չեն ստացել։ Սա ծնողների գնահատականն է։ Ինչ կասեք դուք տիկին նախարար։ Ոչինչ չեմ ասի։ Իրենց գնահատականը կիսում եք։ Ես ասացի ոչինչ չեմ ասի։ Դա ըստ էության կիսում եք իրենց տեսակետը, եթե ոչինչ չեք ասում։ Ես կրկնեցի ոչինչ չեմ ասի։ Այլ հարց։ Տիկին Ավանեսյան, բժշկական կենտրոնների տնօրենների հարցին անդրադարձակ, բայց կոնկրետ պատճառներ կան իրենց աշխատանքից հեռացնելու եւ Ես նշեցի մի շրջափուլ անցել ենք եւ մոտ 6-7 տարի է այս ուրեմն տնօրենները աշխատել են, արդյունքներ են ունեցել, հիմա մեկ այլ շրջափուլի ենք անցնում, այսքանը։ Այսինքն դժգոհ չեք իրենց աշխատանքից։ Ոչ։ Միայն պայմանավորված է այն հանգամանքով աշխատել են որոշ շրջան, հիմա փոփոխության կարիք կա։ Այո։ Դա նաև մարզային կներին է վերաբերում։ Նու գիտեք, որ մարզային բժշկական կենտրոնների հիմա անցումային շրջանում են գտնվում, այո, իհարկե բոլորի մասով որոշակի փոփոխություններ սպասվում են եւ նաեւ ոչ միայն մարզային, այլ մեր ենթակայության այլ կենտրոններ լինելու են առաջիկայում ժամկետների լրացում եւ փոփոխություններ։ Իսկ վնասվածքաբանության կենտրոնի հետ կապված դա խոսում էր ապրելու մասին, այդ հայտնի օրթոպեդիկը դրա հետ կապված ինչ։ Ուրեմն այս բժշկական կենտրոնում ըստ էության հիմա զբաղեցված է շատ փոքր տարածքը եւ մենք այնտեղ որոշում ենք կայացրել, որ կտեղակայենք ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, որը ժամանակավոր բնույթ է կրելու, քանի որ նոր շենքեր ենք կառուցում եւ վերակառուցում, բայց այդ շենքը շատ ավելի լավ վիճակում է գտնվում եւ փոքր վերանորոգումների արդյունքում կարող ենք ավելի լավ պայմաններ ապահովել, քան թե այսօր ունենք ժամանակավոր, որ գտնվում ենք նախկին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Սա է պլանները եւ ըստ էության օպտիմալացումը տարածքների օգտագործման նպատակը սա է։ Տիկին նախարար եւ մամուլը գրում էր այսպես կոչված շնորհակալության ֆոնդի մասին։ Դուք տեղյակ եք այդ բժշկական կենտրոններում արդյոք նման ֆոնդեր գործել են եւ օրենքի խախտում համարում եք անգամ խոսում են որ հարկվել են այդ Կարծեմ պետական վերահսկողական ծառայությունը իր հանրային նաև տեղեկատվական ձևաչափով ներկայացրել է ավել բան չունեմ ասելու։ Անընդունելի համարում եք այդ ֆոնդերը։ Ես ասեցի, պատասխանեցի ձեզ, մեր պետության ընդհանուր մոտեցումը ՊՎԾ-ն արդեն հայտնել է։ Մասնավորների դեպքում, հա։ Բոլորի մասով։ Եղեք, ես